Անկաշկանդ ժպիտը եւ առողջ ատամները մեր առօրյա կյանքում կարեւոր նշանակություն ունեն։ Չէ՞ որ մարդկային փոխհարաբերություններում ժպիտը ոչ միայն դրական զգացողություն է պարգևում, այլև բազմաթիվ խնդիրների լուծման բանալի է դառնում։ Այս բանաձևով են առաջնորդվում 2002 թվականին Արմավիր քաղաքում հիմնադրված Վակդենտ ժամանակակից ատամնաբուժության կլինիկական կենտրոնի մասնագետները, հանրությանն առաջարկելով որակյալ ծառայություններ, վերականգնելով մարդկային հմայքի ամենակարևոր բաղադրիչը՝ ժպիտը։ Վակդենտ ժամանակակից ատամնաբուժության կլինիկական կենտրոնը ոլորտի առաջատարներից է, որը տարիներ շարունակ մատուցվող ծառայությունների որակով և մատչելիությամբ արժանացել է հանրության վստահությանը, ինչն էլ աշխատանքի հաջողության ամենակարևոր ու արժանի գրավականն է։ Վակդենտ կենտրոնում կոնսուլտացիայի համար հիվանդը նախ առաջ հերթին մոտենում է ռեգիստրատուրա, այդտեղից հետո հատուկ կոնսուլտացիոն կաբինետում բժիշկը հետազոտություն է կատարում, եթե անհրաժեշտություն կա, կատարում է և գործիքային և ռենտգեն հետազոտություններ, որից հետո դիագնոզը դրվելուց հետո նոր բուժման համար կատարվում է բուժման պլան և հերթագրումը փորձում ենք անել այն հնարավոր սահմանատարակում ինչ որ արվում է մեր կլինիկայում։ Հետ չմնալ մասնակցելով բոլոր կոնֆերանսներին, որպեսզի և գիտական, և թեորետիկ, և պրակտիկ առումով ոչ մի բանով հետ չմնանք ստոմատոլոգիայի նորություններից։ Անցած տարի Վակդենտ Ստոմ պոլիկլինիկայում պրակտիկա անցկացնելու համար պայմանագիր կնքվեց Երևանի պետական բժշկական համալսարանի հետ և անցած տարի մեկ շաբաթ երկրորդ կուրսի ուսանողները մեր կլինիկայում անցան ամառային իրենց պրակտիկան։ Այս տարի մենք վերակնքեցինք այդ պայմանագիրը և մեր մոտ պրակտիկա կանցնեն մեկ շաբաթ երկրորդ կուրսեցիները և երեք շաբաթ երրորդ կուրսի ուսանողները։ Վակդենտ ժամանակակից ատամնաբուժության կլինիկական կենտրոնի գլխավոր առավելությունը պրոֆեսիոնալ, նեղ մասնագիտացված անձնակազմն է, առանձնացված ստորաբաժանումները, այդ թվում՝ արտի ստոմատոլոգիայի, բուժական և պրոթեզավորման բաժանմունքները, ինչպիսին են իմպլանտոլոգիան, օրթոդոնտիան, թերապևտիկ, վիրաբուժական ստոմատոլոգիան և թվային ռենտգենաբանությունը։ Կենտրոնում գործում է ատամնատեխնիկական լաբորատորիա, հագեցած բուժական, ախտորոշիչ և ախտահանող արդիական սարքավորումներով ու գործիքներով, նորագույն նյութերի կիրառմամբ։ Կլինիկայում խստագույնս պահպանվում են սանիտարական բոլոր նորմերը, որոնք բուժումը դարձնում են առավելագույնս անվնաս։ Հաճախորդի անվտանգությունը այս աշխատանքի կարևորագույն տարրն է։ Յուրաքանչյուր հիվանդի ընդունումից հետո գործիքներն ախտահանվում են այնպիսի միջոցներով, որոնք պաշտպանում են տարբեր վարակիչ հիվանդություններից։ Վակդենտ ժամանակակից ատամնաբուժության կլինիկական կենտրոնի բժիշկները պարբերաբար անցնում են որակավորման տարբեր դասընթացներ, մասնակցում միջազգային համագումարներին և կոնֆերանսներին։ Կլինիկայի տասնամյակին հրավիրել ենք Արմավիրի մարզպետ պարոն Ղահրամանյանին, Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիան, նախագահի գլխավորությամբ ներկա են եղել մեր միջոցառմանը։ Տեղի ունեցել կլինիկայի ծանոթացման միջոցառում, որից հետո մարզպետը պարգևատրել է Վակդենտ Ստոմ կլինիկային պատվոգրով, Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիան պարգևատրել է ստոմատոլոգիայի նվիրյալ ոսկե մեդալով։ Աշխատում ենք հիմնականում այժմ երկու եղբայրներով, Գեղամ և Գրիգոր Ավագյաններով։ 2006 թվականին մենք մեկնել ենք Գերմանիայի Դաշնություն, որտեղ վերապատրաստվել ենք իմպլանտոլոգիական մեթոդի կիրառման համար և 2007 թվականից ունենալով համապատասխան սարքավորումները, կատարելով ներդրումներ, 2007 թվականից կարողանում ենք կիրառել իմպլանտոլոգիական մեթոդը նաև Վակդենտ կլինիկայում, Արմավիր քաղաքում։ Կլինիկան հագեցած է ժամանակակից թվային ռենտգեն սարքավորումով։ Թվային ռենտգեն սարքավորումը շատ ֆունկցիաներ ունի, հնարավորություններ ունի, նեգատիվ հնարավորություն ունի, ունի նաև տարածական մոտավորապես պատկեր, գունավորում, որը մեզ հնարավորություն է տալիս դիագնոստիկ ճիշտ ախտորոշումը դնելու և բնականաբար բուժման մեթոդը ճիշտ ընտրելու։ Համասարքը հագեցված է ատամնակարերը հեռացնելու համար սարքավորումով, սկելերով, որի միջոցով հնարավոր է անմիջապես ջրի հովացումով կատարել ատամնակարերի հեռացում, տուրբինային ծայրակալներով և մեխանիկական ծայրակալներով և բացի այդ ունի ասիստենտի համար նախատեսված սեղան, որտեղ ասիստենտը կարողանում է թքածծիչների միջոցով ավելի էֆեկտիվ և արագ կատարել բուժգործունեությունը։ Յուրաքանչյուր հաճախորդից հետո կատարվում է թե ծայրակալների և թե բոլոր սարքավորումների նախ լուծույթով մշակում, որից հետո ուլտրամանուշակագույն ճառագայթներով ստերիլիզացիա, Եթե ունենք սարքավորում, որը ունի մեկանգամյան օգտագործման ծածկոց, ծածկոցն է փոխվում։ Վագդենտ Ստոմ կլինիկայի եւ բժիշկները եւ ատամնատեխնիկները հաճախակի մասնակցում ենք կազմակերպված բոլոր լեկցիոն միջոցառումներին, ձեռքի հմտությունների դասընթացներին, որով փորձում ենք մենք մեր որակավորումը բարձրացնել, ինչպես նաև տեխնիկները իրենց որակավորումները բարձրացնեն եւ փորձել նորագույն մեթոդներ եւ նորագույն տեխնիկաներ ներդնել եւ կիրառել Ստոմ կլինիկայի աշխատանքի բնագավառում։ Վագդենտ ստոմատոլոգիական կլինիկան փորձում էր ազգաբնակչությանը մատուցել որակյալ բժշկական սպասարկում, բարձրակարգ բժշկական սպասարկում, որպեսզի արդյունքում ունենանք առողջ ժպիտ։ Մեր կարգախոսն է՝ մաղթում ենք ձեզ առողջ ժպիտ։ Տարիների ընթացքում Վագդենտ ժամանակակից ատամնաբուժության կլինիկական կենտրոնը հազարավոր անկաշկանդ ժպիտներ է նվիրել ինչպես մեր համաքաղաքացիներին, այնպես էլ օտարերկրյա այցելուներին։ Клинику мне порекомендовали. Убедился в том, что высококлассные профессионалы работают очень аккуратно. Мне очень все нравится. Վագդենտ ժամանակակից ատամնաբուժության կլինիկական կենտրոնի փորձառու մասնագետները եւ նորագույն սարքավորումները կօգնեն ձեզ ազատվել բերանի խոռոչում առաջացած ցանկացած խնդրից։ Պարգևեք ձեզ գեղեցիկ եւ անկաշկանդ ժպտալու հաճույքը։